Ես երբևէ չեմ դիմավորել աղոհացով։ Աղոհացով հանդիսատեսին եմ դիմավորել բեմից։ Քես սովորացնելի եմ ձուն, թե ինչպես են նվաստացնում ձվին։ Սա համարյա խաշվում է, կներեք, ուղղակի խաշվում։ Հա, ես հիմա կասեմ, բայց ես չեմ վերջացրել։ Կներեք։ Կնքահայրը նայել եք։ Կնքահայրը արել եմ։ Այդ եղանակով հեռացրել եմ իմ կյանքից։ Դժվար է ձեզ հետ կենթախտիսելը։ Օրինակ, տեսեք, մենք խոհանոցում ենք, դուք արդեն ինձ 3 անգամ դժտեցիք։ Այդ ամենը այնպիսի է, ես ապշած եմ։ Դրանցն այն, որ ինքը ոչ բեմում կարող է դերասան լինել, ոչ կամերայի առաջ, դրա համար հիմա որ կանչել են դեպի ցույց տո, ճու։ Աղուհաց, այսօր, Armenia TV-ի եթերում։